Արմավիրի մարզին Ալբանդյան գյուղում խնդիրները շատ են, անհրաժեշտ է լուրջ փոփոխություններ կատարել, ասում է համայնքի ղեկավարի դաշնակցական թեկնածու Արմեն Շմավոնյանն ու նշում դրանցից մի քանիսը. 5400 բնակչություն ունեցող գյուղում չկա մանկապարտեզ, այն պետք է վերաբացել, անհրաժեշտություն կա բարեկարգելու խմելու ջրի ցանցը։ Ներկայումս գյուղում 2 ժամ ընդամենը ջուր է միացում խորքային հորերի, արտիզան հորերի միջոցով, պետք է աշխատենք ժամանակը երկարացնենք, հասցնենք շուրջ օրյակ։ Արմեն Շմավոնյանը նախատեսում է ներգրավել ներդրողների, խոստանում է նաև ընտրվելու դեպքում ամեն ինչ անելու է վերականգնելու համար գյուղացիների խախտված իրավունքները։ Պետական միջոցներով հատկացող պարադանոթը ամեն մարդու սերմացան կլինի, վարելանյութ կլինի, դիզվարելը պետք է հասնի յուրաքանչյուրին ըստ պահանջի։ Խնդիրներին լուծումներ տալու ձեռք թեկնածուն կարևորում է բնակիչների առաջ հաշվետու լինելը։ Խոստանում ենք մեր աշխատանքի ընթացքում ամեն 6 ամիսը, 5 ամիսը 1 համայնքային մեծ ժողով կազմակերպենք, ավականում բոլոր որոշումները հաշվետու լինեմ ժողովրդին, ներկայացնենք անելիքները, չարածը, սպասվող ծրագրերը։ Մինչև քարոզարշավի ավարտը Արմեն Շմավոնյանը գործող համայնքապետին հրավիրում է հրապարակային բանավեճի քննարկելու բնակիչներին հուզող հարցերն ու դրանց լուծման ուղիները։ Թամարա Գասպարյան, Լիլիթ Մանուկյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։